Բարև ձեզ, Շանթ Գյումրիի եթերում լրատվության ժամ է, այսօր մարտի 6-ն է, օրն ուրբաթ։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ Հայաստանի տարածքում կրակոցներ, պայթյուններ չեն արձանագրվել եւ չկան։ Որոշ շրջանակներ մանիպուլատիվ բնույթի վերնագրերով հոդվածներ են շրջանառում նպատակ ունենալով անհարկի լարվածություն ստեղծել հանրության շրջանում, ասվում է հաղորդագրությունում։ Միացյալ Նահանգները զգուշացրել է Ադրբեջանում գտնվող իր քաղաքացիներին խուսափել Նախիջևան մեկնելուց։ Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանատան միջոցով հրապարակված զգուշացման մեջ պետդեպարտամենտը հայտնել է, որ անհայտ թվով անօդաչու թռչող սարքեր հարվածել են Նախիջևանի միջազգային օդանավակայանի տերմինալի շենքին եւ վայրէջք կատարել դպրոցի շենքի մոտ։ Նախորդին պաշտոնական Բաքուն հաղորդել էր, որ Իրանի զինված ուժերը անօդաչու թռչող սարքերով հարվածել են Նախիջևանին, ինչը պաշտոնապես Թեհրանը հերքում է։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի պաշտոնակից Հական Ֆիդանի հետ, քննարկել են Մերձավոր Արևելքում տեղի ունեցող զարգացումները, մտահոգություն հայտնելով իրավիճակի շարունակական սրման կապակցությամբ, հայտնում են Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից։ Հեռախոսազրույցի ընթացքում արտաքին գործերի նախարարները կարևորել են տարածաշրջանում կայունության եւ անվտանգության հաստատումը։ Մարտի 5-ին Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց էր ունեցել նաեւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Այսօր Իրանի դեմ պատերազմի 7-րդ օրն է։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը կոչ է արել Իրանի զինված ուժերին վայր դնել զենքերը, խոստանալով անձեռամխելիություն։ Մինչդեռ ինտենսիվ գործողությունները շարունակվում են։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ Իրանը դիմել է համաձայնագիր կնքելու համար, բայց ինքը պատրաստ է տապալել իրանական ամբողջ ղեկավար անձնակազմը։ Իսրայելն Իրանի դեմ ռազմական գործողությունների նոր ալիք սկսեց։ Իսրայելական բանակը լայնածավալ հարվածներ է սկսել Իրանի մայրաքաղաք Թեհրանի ուղղությամբ։ Դրանք սկսվեցին այն բանից հետո, երբ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Փիթ Հեքսեթը հայտարարեց, որ Իրանի եւ Թեհրանի դեմ հարվածների ուժը կտրուկ կավելանա։ Դրան հաջորդեցին Թեհրանում պայթյունների մասին հաղորդագրությունները։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանը կապ է հաստատել, որպեսզի համաձայնագիր կնքի, բայց ինքը պատասխանել է, որ մի փոքր ուշացել են, նաև պատրաստ է ամբողջությամբ տապալել Իրանի ղեկավարությանը եւ ունի լավ առաջնորդ լինելու թեկնածուներ։ Եվ ինքն էլ մասնակցելու է նոր իշխանության կազմավորմանը, ինչպես դա եղել է Վենեսուելայում։ NBC-ին տված հեռախոսային հարցազրույցում նա ակնարկել է, որ Իրան ներխուժելու կարիք չկա։ Սա ժամանակի վատնում է, նրանք կորցրել են ամեն ինչ, նրանք կորցրել են իրենց նավատորմը, նրանք կորցրեցին այն ամենը, ինչ կարող էին կորցնել։ Միացյալ Նահանգների բանակը հայտնել էր, որ պատերազմի ընթացքում խորտակել է ավելի քան 30 իրանական նավ, իսկ Իրանի կողմից իրականացվող բալիստիկ հրթիռային հարձակումները պատերազմի առաջին օրվա համեմատ նվազել են մոտ 90%-ով։ Արդյոք Իրանը վախենում է հնարավոր ցամաքային գործողություններից։ Նույն NBC-ին տված հարցազրույցում Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին այսպես է պատասխանել. Ոչ, մենք սպասում ենք նրանց, քանի որ վստահ ենք, որ մենք կարող ենք դիմագրավել նրանց։ Դա աղետի կվերածվի նրանց համար։ Միացյալ Նահանգների նախագահը կոչ էր արել նաև Իրանի զինված ուժերին վայր դնել զենքերը, խոստանալով անձեռնմխելիություն։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի խոսնակը հայտարարել է, որ Իրանը լիովին պատրաստ է երկարատև պատերազմի։ Անդրադառնալով Իրանի կողմից իրականացվող պատասխան հարվածներին, Արաղչին նշել է, որ Իրանի գործողությունները հարևանների դեմ չեն եւ ինքը բացատրել է դա այդ երկրների արտաքին գործերի նախարարներին։ Մենք չենք հարձակվել մեր հարևանների վրա, մենք չենք հարձակվել մուսուլմանական երկրների վրա, մենք հարձակվել ենք ամերիկյան թիրախների եւ ամերիկյան բազաների, ամերիկյան օբյեկտների վրա, որոնք ցավոք գտնվում են մեր հարևանների հողերում։ Ռազմական գործողություններին զուգահեռ փակ է մնում Հորմուզի նեղուցը։ Դա խաթարել է մատակարարումների շղթան։ Չինաստանը, որը բարեկամական հարաբերություններ ունի Իրանի հետ, բանակցություններ է վարում Հորմուզի նեղուցով նավթ եւ հեղուկ գազ տեղափոխող նավերի անվտանգ անցման թույլտվություն տալու համար։ Իդեպ Հորմուզի նեղուցով մատակարարումների ընդհատման պատճառով նավթի գները բարձրացել են։ Բրենտ տեսակի նավթը թանկացել է առնվազն 13%-ով, հասնելով $82։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Միջազգային լրահոսում ուշադրություն է գրավել Սպիտակ տանը տեղի ունեցած աղոթքը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի եւ Միացյալ Նահանգների զինված ուժերի պատվին աղոթքը տեղի է ունեցել Օվալաձև աշխատասենյակում։ Հավաքական աղոթքում խնդրանք է հնչել ուժ եւ երկնային օրհնություն ուղարկել Թրամփին։ And Lord, you will guide him in these challenging times that we're facing today. I pray for your grace and your protection over him. Yes. I pray for your grace and protection over our troops and all of our
Դոնալդ Թրամփը Քրիստի Նոեմին ազատել է ներքին անվտանգության նախարարի պաշտոնից։ Նա վերահսկում էր Թրամփի վարչակազմի կոշտ ներգաղթային քաղաքականությունը։ Ներքին անվտանգության նախարարը պաշտոնը կլքի մարտի վերջին։ Նոեմին, որը հայտնի է միգրանտների հասցեին իր խիստ հրապարակային քննադատությամբ, հրաժարական է ներկայացրել Մինեապոլիսում ներգաղթի ծառայությունների աշխատակիցների կողմից Միացյալ Նահանգների երկու քաղաքացու Ռենե Գուդի եւ Ալեքս Փրեթի սպանության շուրջ սկանդալի պատճառով։ Նախարարը նրանց անվանել է ներքին ահաբեկիչներ եւ հրաժարվել է ներողություն խնդրել իր խոսքերի համար նույնիսկ Գուդի եւ Փրեթի մահվան հանգամանքների պարզաբանումից հետո։ Հրաժարականի համար լրացուցիչ առիթ է հանդիսացել $220 միլիոն արժողության գովազդային արշավը, որում Քրիստի Նոեմը ձի հեծնած նկարահանվել էր Ռուշմորկ լեռան ֆոնին։ Կոնգրեսում լսումների ժամանակ նա հայտարարել է, որ այդ քարոզարշավի բյուջեն անձամբ Դոնալդ Թրամփն է հաստատել, սակայն Reuters գործակալության հետ զրույցում Թրամփը հերքել է Նոեմի խոսքերը։ Ազգային ժողովում այսօր տեղի ունեցած ճեպազրույցներում մասնակցել են բոլոր խմբակցությունների ներկայացուցիչները։ Պատգամավորներին ուղղված հարցերի մեծ մասը վերաբերել է առաջիկա ընտրություններին, դրանց հետ կապված քաղաքական ուժերի վարկանիշների մասին վերջին հարցումներին, նաև տարածաշրջանային խնդիրներին։ Ուզում եի հարցնել ընդհանուր ծրագրերից, որ Հայաստան, Ադրբեջան եւ Ամերիկան միասին ունեն։ Ի վերջո այս պահպանվող լարվածությունը եւ դեռ չերևացող հանգուցալուծումը որևէ կերպ կարող են ազդել։ Մենք առաջ ենք շարժվում են փաստաթղթերով, են պայմանավորվածություններով, որը որ կա եւ այս պահին որևէ ռիսկ չկա կապված Հայաստանի եւ ԱՄՆ-ի միջև, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձեռք բերված պայմանավորվածությունների հետ։ Միջազգային հանրապետական ինստիտուտի հրապարակած հարցումներով քաղաքացիական պայմանագիրը ըստ էության առաջատար էր այդ հարցումներով։ Ամեն դեպքում այնտեղ սահմանադրական մեծամասնության առումով կարծես թե չի լինելու, սահմանադրական մեծամասնություն չի ստանալու։ 29% էր։ Ինչպես եք պատկերացնում այս դեպքում հետագայում արդեն աշխատանքը, եթե իսկապես այնպես ստացվի, որ չունենաք սահմանադրական մեծամասնություն։ Մեզ համար քիչ թե շատ կանխատեսելի են այդ հարցումների պատկերը, բայց հարցումների իսկությունը եւ վերջնական արդյունքները մենք բոլորս միասին կտեսնենք հունիսի 8-ի առավոտյան։ Այո, ճիշտ եք, այդ հարցումներով քաղաքացիական պայմանագիրը ունենում է մեծամասնություն եւ նույնիսկ ավելին քան պարզ մեծամասնություն, այո, ավելին քան պարզ մեծամասնություն, որովհետև այնտեղ կա 3/5-ի հարց եւ 2/3-ի հարց, որոնք տարբեր թվեր են, հա, կա 50% + 1, կա 3/5 ձայն եւ կա 2/3 ձայն, 3 տեսակի մեծամասնություն է լինում դրա մասին է խոսքը, բայց մենք հələ քարոզարշավը դեռ չի սկսվել, մենք դեռ մեր ամբողջ ասելիքը չենք ասել, կարծում եմ դա շատ լավ գնահատական են թվերը, որ 3 հրապարակվեցին, թե այսօր դրանք շատ լավ գնահատական են։ Պարոն Դանիելյան, ամեն դեպքում այս հարցման շրջանակներում Ռոբերտ Քոչարյանին վստահում է 3% հարցվածների, իսկ եթե այս կիրակի ընտրություն լինի, դաշնակցություն պլյուս Ռոբերտ Քոչարյան դաշինքին, կընտրի ընդամենը 4%-ը, Ինչ եք կարծում, ինչու է այս տարիների ընթացքում այս ուժի վարկանիշը նկատմամբ վստահությունը գահավիժել։ Ես չեմ կիսում ձեր կարծիքը, պարոն Կիրակոսյան։ Կներեք դա իմ կարծիքը չէ, դա այդ հարցման տարբեր հարցումներ կան, ինչից ենք վերցնում, որ օրինակ ամենայն հարգանքով բոլոր սոցհարցումներ իրականացնող կազմակերպություններին։ Ինչից ենք վերցնում, որ ինչ որ մի կազմակերպության սոցհարցումները պետք է հիմք ընդունենք, այն մի սոցհարցումները հիմք չպետք է ընդունենք։ Կարծում եմ, որ մենք դեռ չենք մտել, այսպես ասած, ակտիվ քարոզչական դաշտի մեջ, մենք չենք մտել ակտիվ ընտրական process-ների մեջ, եւ կրկնում եմ, բոլոր հարցումները, նաեւ գետնի վրա հանդիպումները, նաեւ մեր գնահատականները հետեւյալն է, որ հավաքական ընդդիմությունը շատ ավելի շատ քվեներ ունի, քան Նիկոլ Փաշինյանը եւ իր սատելիտ ուժերը։ Պարոն Մամիջանյան, տեսել եք հարցման տվյալներ են հրապարակվել, որտեղ հանրապետականի անունը չկա, սա ինչպես կմեկնաբանեք, մոռացել է ձեր ժողովուրդը։ Պատասխանը մի քանի հարթության մեջ անհրաժեշտ դիտարկել։ Հարթություն համար 1 3 ամիս առաջ կատարված հարցումի բուն կատարվել է ավելի վաղ, բայց 3 ամիս առաջ հրապարակված արդյունքը դեռևս վերջնական չի։
Երկրորդ, ես կպատասխանեմ ձեր հարցին միան հանգստացեք։ Երկրորդ, ես չունեմ բացատրություն, թե ինչի ԱՌԱ-ը չի հրապարակել հանրապետականի կամ պատիվ ունեմի արդյունքները, չգիտեմ, չեմ խոսել հետները, առավոտյան եմ նայել հարցումը, բայց սրանից դուք ունեք իրավունք կասկածով մոտենալ իմ պատասխանին, բայց իրականում այդ վարկանիշը ինձ իրապես չի հետաքրքրում։ 3 չէ առաջի օրվա իմ ասուլիսը եւ գործադիրի հայտարարությունը կարծում եմ հենց դրա մասին էր, որ մեզ հետաքրքրում է մենակ մի բան՝ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելը։ Այս տարի ընդամենը մեկ ընտանիքի կհատկացվի բնակարանի գնման վկայագիր, այն էլ ոչ Գյումրիում։ Անցած տարի 2025 թվականին բնակարանային խնդրի լուծման այդ ծրագրից շահառու էր 7 ընտանիք։ 7-ն էլ բնակարանի գնման վկայագիր են ստացել ու գնել բնակարան։ Անօթևանության խնդրի կարգավորման պետական օժանդակությամբ այլ ծրագրեր 2026-ի բյուջեով նախատեսված չեն։ Օրակարգից դուրս են նաև վթարային այն 2 շենքերը, որոնց վերաբերյալ քննարկումներ եւ առաջարկներ էին ներկայացվում գերատեսչություններին։ 38 տարի կավրինք այս տնագում։ Ինչ երկրաշարժից հետո ինքնաշեն տնագ է իմ ցերկով հավաքած պետությունը հեշտման ոչ տվել է ոչ է։ Երկուսենյականոց բնակարանը կորցրած Գևորգ Հարությունյանն ինքնաշեն տնակը 38 տարվա մեջ 38 անգամներով նորոգումներ է արել, բայց դրանից փայտե կացարանի ոչ պատերն են հաստացել, ոչ էլ տանիքն ամրացել։ Հտած հատակի վրա քայլելն արդեն իսկ վտանգավոր է, բայց նեղ ու անհարմար տնակում բազմանդամ ընտանիք է ապրում։ Արդեն փտել է, պորերը փտած, կռիչները շնորհակալություն լիքնեն, կոյուղին խնդրեմ, ուր գտիմենք, ինչ գտիմենք, պատասխան չկա։ 6 տարվա հարս եմ ես արդեն ստեղ, երկու երեխա եմ ունեցել, տիա շուտով երրորդն է կծնվի։ Տնագային պայմանները մի քիչ վատ են, որտեվ առնետներ կան, ինչքան տեղ կտնենք, էլի երեխեքից վախենանք ունեցել եմ 3 երեխա, 2 աղջիկ, 1 տղա։ Բոլորին ամուսնացրել եմ այս դոմիկից։ Թորներ ունեցել եմ այս դոմիկում։ Ու մինչև հիմա այս դոմիկի մեջ ենք։ Իսկ առնետները արդեն ընդեղից ծակեր են բացում։ Հարությունյանների ընտանիքն անօթևանի կարգավիճակ ունի, հերթացուցակում հաշվառված 385 ընտանիքներից մեկն է, որ սպասում է բնակարանի իր հերթին։ 2519 տնակ կա Գյումրիում, սա հաշվառված թվեր են, իսկ այդ տնակների մի մասը բնակեցված չէ։ Բնակեցվածներում էլ ոչ բոլորն ունեն անօթևանի կարգավիճակ, բայց ունեն տարբեր ընտանեկան պատմություններ, թե ինչ պատճառներով են հայտնվել տնակներում։ Ես արաբից եմ եկել, ստե ամուսնացել եմ, ստեղ եմ մնում։ Տուն չունեինք եկանք ստեղ ապրելու։ Անօթևանի կարգավիճակ չունիմ, հայրական տունս ինքը էլի տնագում է ապրում երկու ծեր, էլի իրանք է տնակ կաբրին, եկել եմ, ամուսնացել եմ, էլի ես ստեղ գրանցված եմ տնագում 4 անչափահաս երեխաներիս հետ։ 2022 թվականից կառավարությունը որոշման նախագիծ շրջանը առեց, որով բնակապահովման խնդրի լուծում էր առաջարկվում փուլային եղանակով, իսկ փուլային կարգավորումով ավարտի ժամկետը 2027 թիվն է։ Նախագիծն ու առաջարկները մնում են ուժի մեջ, ակտուալ են, թեև առանց գործողությունների։ Դրանց տարբերակները թվարկում է քաղաքաշինության վարչության պետը։ Ծրագրի շահառուներ կան, ովքեր տարեկան կտրվածքով 1 տարի ստաբիլ ֆիքսված X գումար պետք է ստանային պետությունից։ Շահառուներ կային, որոնք կորցրած բնակարանների քանակով, սենյակների քանակով պետք է փոխհատուցում ստանային նույն բնակարանի տեսքով։ Կային քաղաքացիներ, ովքեր մեկ սենյականոց բնակարանի հաշվարկով գումարային փոխհատուցում պետք է ստանային։ Կային քաղաքացիներ, ովքեր ոչ մի փոխհատուցում չպետք է ստանային եւ պետք է ապամոնտաժեին իրենց տնակները։ Տեղաշարժ թեև ոչ բնակարանի ապահովման արդյունքներով եղել է, այն է 3 տարում 140 ոչ հիմնական շինություն են քանդել։ Բոլորն էլ չբնակեցված, այսինքն գոնե մեկ ընտանիքի տան հարց չի լուծվել։ Փոխարենը տարին 2 անգամ հանձնաժողով են կազմում, տնակներով են շրջում, գրում ջնջում, հաշվառումներ անում։ Մեր տարի մերգուս առաջ եկան ինչ-որ տնակ նկարին, ես մինչև բաներեցին, բայց չկա։ Պես բան, ոչ սել եմ, ոչ մոտեցել եմ, ոչ բան։ Օդի մեջ է, ընտրությունների ժամանակ կուկան, երթում կուտեն պապաների արեք, պապաներին մոռանանք երթումից հետո։ Մենակ հեռուստացույցով իմացել ենք, որ
27 թիվը մինչև դոմիկները պետք է ազատվեն։ Տնակում ապրողներին վերջին մի քանի տարում բնակարաններ հատկացվել են հիմնադրամների միջոցներով եւ սոցիալական բնակարանների ծրագրով։ Այս տարվա սպասելիքներում սոցիալական բնակարանաշինության 2 ծրագիր է։ Լիսինյան փողոցում դեպի առաջ հիմնադրամը 2025 թվականից է սկսել շինարարությունը չբնակեցված մի շենքում։ Մուշտաղամասում էլ Հայաստան համահայկական հիմնադրամն է սոցբնակարանների կառուցման ծրագիր իրականացնելու։ Հողի կարգավիճակի կատեգորիայի փոփոխության փուլում ենք գտնվում։ Ընթացակարգով Շիրակի մարզպետի աշխատակազմը ստանում է համայնքապետարանից համապատասխան փաստաթղթերը, հենց այդ նույն շենքերի 2 բազմաբնակարան շենքերի հարևանությամբ նոր շենք, որը կարող է նաև համահայկական հիմնադրամի կողմից տրամադրվել երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքներին։ Հուսադրող լուրեր չկան վթարային շենքերի բնակիչների համար, Գյումրիում դրանք 92-ն են, բայց իրենց վտանգավորությամբ եւ ինչ-որ ծրագրերում հայտնվելու շրջանառությամբ 2 շենքի մասին է խոսքը։ 4-րդ աստիճանի վթարայնության Անտառավան 26 շենքում փաստացի բնակվող 10 ընտանիքին բնակարանի գնման վկայագրեր հատկացնելու գործընթացը ելի կանգ է առել։ Այս անգամ էլ պատճառը ստացված սեյսմիկ նոր եզրակացությունն է։ Եզրակացության հիման վրա Անտառավանի 4-րդ վթարայնության աշճան, Անտառավանի շենքը 4-րդ վթարայնության աշճան ունի միայն պատշգամբները, շենքը ամբողջությամբ համարվում է 3-րդ աշճանի վթարային։ Կախված շենքի վթարայնության աշճանից մերժվեց։ Ընդամենը 9 բնակիչ է, 10 բնակիչ մեջը, իրանք չկարողացան այդ 10 բնակիչի հարցը լուծեին, ինչ որ մի բանով, գոնե շենքից հանեին, ուրիշ բան չէ, որ մարդիկ վախենալով չքնին, վախենալով ելնին։ Երևի սպեսել կմնա էլի։ Որը կուզեն տան, մենք համաձայն ենք, ընդամենը 8-9 տուն կմնան, դրանց թե ՊԳՎ, թե բնակարան տան, մի ձևի մի բան տան, մենք ամեն ինչին համաձայն ենք։ Մինչ այդ քանդման ենթակա շենքը քայքայված տանիքով ու պատերով եզրակացրել են, որ քանդման ենթակա չէ։ Հիմնանորոգումն էլ ձեռնտու չէ, այսինքն բնակիչները ենթադրում են, որ Անտառավան 26-ը հավակնում է դառնալ տեքստիլի հանրակացարանի նման մի նմուշ, որպես հետևանք երկրաշարժի եւ ձախողվող ծրագրերի։ Այս տարի ընդամենը 1 ընտանիքի կտրամադրվի բնակարանի գնման վկայագիր։ Այդ մեկ շահառուն գյուղական համայնքից է։ 2025-ին վկայագրերից օգտվել է 7 ընտանիք, որոնք անօթևանի կարգավիճակ էին ստացել դատարաններում իրենց բնակարանային իրավունքը վիճարկելու արդյունքում։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Այժմ լրահոսն այսպիսին էր, նորություններից սպասեք մեր հաջորդ թողարկումներում։ Իսկ քիչ անց Շանթ Գյումրի ուղիղ եթերը կշարունակի տեսանկյուն հաղորդաշարը, տեսանկյան հյուրն է գյուղատնտեսության եւ շրջակա միջավայրի պահպանության վարչության պետ Ռոման Համայակյանը։